Ultima Abovakragan Hastabutyan Dunoren Sarkis Karakhanyan, Yevajum Ashkhararchak Blue Cross Ընկերության Խորհրդի անդամ եւ վավերացված ներկայացուցիչ սիրով կհրավիրե հայ ժողովուրդը մասնակցելու Blue Cross-ի առողջապահական Abovakragan. Այս տարիտով Abovakragan Asperezi դարիներու փորձառու Sarkis Karakhanyan կնշեց թե Blue Cross-ի միջոցով ավելի աջանեցեր առողջությունը Abovakrel մինչեւ 2 միլիոն դոլարի, քան թե ինքնաշարժը Abovakrel մինչեւ 10000 դոլարի։ Այսօր իսկ հրացանեցեք Abovakrelու ծեր թանգարժեք առողջությունը։ Հիսունը մեկ 67 Sunset Boulevard-ի վրա Kingsley անգյունը, Մանոշուս, Փարցվորակ կոշիկներու և հակուստեղեններու վաճառատունը ուրախությամբ կայն է, թե իր մոտ հասած են եվրոպական և լիբանանյան վերջին նորույթ ապրանքները, որոնք կծախվին անմրցելի կիներով։ Մանոշուսի մոտ պիտի գտնեք նաև անընդօրինակելի և անփախտադելի դժվար գտնվող բացարիք բլուզներ, նմանապես մատչելի կիներով։ Մանոշուս կգադարե նաև կոշիկներու նորոգություն քաղաքի հարմարակույն կիներով։ Manu Schulz, Hai Bajaradun, Hissuna Mek Watsun Yota Sunset Boulevard, Kingsley Anguna, Hollywood. Shirinyan Grocery in our Mek South Blended Pogotsibra, Ajum Gnergatsne Hedevial Pazariknera. Ֆրանսական ֆետա բանիր 2 դոլար 59 سنت պաունդը, հունական ջերմակ բանիր 1 դոլար 99 سنت պաունդը, արաբական հաց 5 դոբրագը 1 դոլար, Indo-European խաղողի դերև 2 դոլար 99 سنت շիշը և Sahara Full Mudammas 69 سنت մեծ դուպը։ Շիրինյան դելի ունի նաև հայկական կասետներ և վիդյոներ։ Շիրինյան դելի, in our Mac South Glendale Avenue, Glendale. Որևէ տեսակ ինքնաշարժ, եվրոպական, ճապոնական, գերմանական, ֆրանսական, դեղական, նույնիսկ Mercedes կամ BMW նվազագույն արժեքներով դիրանալու համար դիմեցեք Սեմ Հակոբյանին։ Մանավանդ, եթե նոր եկած եք Ամերիկա և հաստատ կորձմը կամ աբարիկ հաշիվ չունիք, Սեմ Հակոբյան պատրաստ է ծեռնախնդրած ինքնաշարժը հանձնելու ձեզ նույն օրը իսկ, believe it or not։ Այժմ ունենք 3 տարբեր տեսակի 85 ինքնաշարժեր, որոնց մի յուրաքանչյուրը գնանք ձեզի հասնել 5,850 դոլարին բագաժ, կամ ամիսը 99 դոլար լիսով։ Հրամեցեք այսօր իսկ հերացանեցեք Սեմ Հակոբյանին 570-8000. George's Lighting Plus հայկական հաստատությունը հաջողությամբ փոլորած է իր առաջին դարին եւ այս առիթով շնորհակալություն հայտնել իր հարկո հաջախորդներուն, որոնք քաչալերեցին եւ սադարեցին առաջին դարվան հաջողության։ Այս առիթով George's Lighting Plus կհայտարարի 50-100 զեղչյալ քիներով վաճարկ իր փոլոր կրիստալ ճահերուն եւ լապտերներուն վրա ավելի եւս օգտակար լալու համար հայ ժողովրդին։ Ուրեմն առաջին բադեությամբ իսկ այցելեցեք George's Lighting Plus եւ օգտվեցեք առաջին դարեթարցի մեծ վաճարկեն։ George's Lighting Plus 5000 34 Hollywood Boulevard, Hollywood.